Մոտ 10 հոգանոց բողոքի ակցիայի մասնակիցները պահանջում են սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թոմասյանի հրաժարականը։ Ըստ նրանց, իրենց կյանքի տարբեր խնդիրների պատճառը կապված է սահմանադրական դատարանի հետ։ Ինձ ասեցին, որ դուք իրավունք չունեք այստեղ դիմում գրելու, ոչ թե ասում եմ, չէ որ սա ձեր սահմանադրության հետ կապված է։ Ինձ համոզեցին, ինձ ճանապարհեցին, չէ, համոզեն որ նա գիտեի անիմաստա, ինձ ասեցին, որ ինչի մասին էր, ինչ որ մի հատ օրենք են արել, որ այդ պահին իմ հետ կապված նյուանս կար, որը հաշվի չէին արել, ես դիմեցի, որ այսպիսի խաղ կարող էր լինել, այս օրենքը լավ չի գրված։ Ճիշտ եք հասկանում, ձեր միակ խնդիրը, ձեր միակ բողոքը նրա համար է, որ Հրայր Թոմասյանը այսօր նախագահ է ու նա ընտրվել է հանրապետական իշխանության կողմից, հանրապետական ուսուցչության։ Այլ ես չգիտեմ, թե ընդրվել է, թե չէ, ինքը առանց ընդրվելու էլ կնստի, ով ուզի նրանցից կնստեն։ Դաս առանց ընդրվելու է նստել, ով չգիտի։ Նա ով է ցավը տանեմ, ուրեմն։ Ինչ ներկայացնում ինքը Իրանից։ Հա, Իրան հանել են կոնկրետ, մի տրել են տեղը, կա, բա ինքը ով է գնստել, մի հատ էլ ինձ ասեք դուք, ես այդ հարցի պատասխան չեմ կարող տալ։ Բողոքում ենք, որ մենք ապրում ենք այս երկրում, գոնե մի հատ կարգին արժանի ձևով ապրենք, էլի անարժան ձևով չապրենք։ Ձեր պահանջը որն է։ Մեր պահանջն է, որ այդ դավաճանները պետք է հեռանան, նորմալ մարդիկ կան, որ մենք ապրենք։ Սահմանադրական դատարանի գործառույթները դրանք են, որ երկիրը պատկանում է ժողովրդին։ Հենց առաջի օրենքը երկիրը պատկանում է ժողովրդին։ Արդյոք երկրում մարդա մնացել, հա։ Ցուցարարները չեն ընդունում Հրայր Թոմասյանին, նրանք նույնիսկ չեն կաշկանդվում սակավաթիվ լինելու համար և չեն հասկանում, թե ինչու է Հրայր Թոմասյանն աշխատանքի գնում, եթե արդեն կա Վահե Գրիգորյանը։